Should be around slide 48. And we're gonna talk about truth, reliability, and validity. Խոսել ենք ճշմարտության, վստահելիության եւ վավեր լինելու մասին։ And when we're talking about truth, we're most often Խոսում ենք ճշմարտության those մասին, claims or that evidence. շատ հաճախ խոսում ենք այդ պնդումների կամ մեր փաստերի մասին։ These claims, any piece of evidence can either be true or false. Ցանկացած ապացույց կամ ցանկացած պնդում կարող է լինել կամ ճիշտ կամ սխալ։ False statements are false. Ճիշտ պնդումները ճիշտ են, սխալ պնդումները սխալ։ And there's not a third category. It'll be either true or Երրորդ false. կատեգորիա չկա, դա կամ ճիշտ է կամ սխալ։ Validity Վավեր լինելը deals with the logic by which we make our conclusions. գործ ունի այն տրամաբանության հետ, որով մենք գալիս ենք մեր եզրակացության։ Remember from yesterday, Երեկվանից հիշում եք, in the way we're defining arguments, there are four parts to argue. Well, there are at least three parts to arguments, but որ մեր փաստարկներում ունեն 3 մաս, երբեմն 4, առաջին մասը claims, we have claims, ունենք պնդում, and then logic, we have the logic. Then premise is a claim. Premise is նույն բաներն են, and then we have conclusion, and then we have props. conclusion. So claims, logic, conclusion. Այսինքն պնդումներ, տրամաբանություն, եզրակացություն։ We make certain claims. Որոշակի They're պնդումներ ենք either true or անում, false. իրենք կամ ճիշտ են կամ սխալ, Now, our logic is either valid or invalid, եւ մեր տրամաբանությունն էլ կարող է լինել վավեր կամ անվավեր։ meaning that if Նշանակում է, it's valid logic, եթե սա վավեր there's տրամաբանություն է, a tight connection between the claims and the conclusion. ուղիղ կապ կա մեր պնդումների եւ մեր եզրակացության միջեւ։ And you can see how those claims bring you to that Դու conclusion. կարող ես տեսնել, թե ոնց են պնդումները տանում քեզ եզրակացության։ Sometimes you'll say those claims are true, Բայց երբեմն այդ պնդումները ճիշտ but են, the way you Right. made your conclusion, your logic, այն ինչպես դու արել ես քո Isn't եզրակացությունը, դա ճիշտ չէ։ you know, yesterday, Երեք all dogs have four legs. ասենք որ բոլոր շները ունեն 4 All ոտք, cats have four legs. բոլոր կատուները ունեն 4 ոտք, All dogs are cats. բոլոր շները կատուներ են։ Okay. No, it doesn't. There's not. It doesn't follow. It's not natural to make that conclusion. from those Բնական points. չի, որ հետեւյալ պնդումներից անես այդ Okay. եզրակացությունը։ All dogs are animals with four legs. Բոլոր շները կենդանիներ են 4 ոտքերով, All cats are animals with four բոլոր legs. շները կենդանիներ են էլի 4 Dogs ոտքերով։ and cats are animals with four legs. Շները եւ կատուները կենդանիներ են 4 ոտքերով։ So there, the logic is valid. Այդտեղ տեսնում ենք, որ տրամաբանությունը տեղին է։ Now, so truth relates to our claims. Ճշմարտությունը and կապված է validity relates to our logic. մեր ուրեմն պնդումների հետ եւ մեր տեղին լինելը կապված է տրամաբանության հետ։ Now we're going to talk about presupposition. Հիմա մենք խոսելու ենք մի քիչ դժվար բառական խնդրությունների մասին։ What are presuppositions? Ինչ են սրանք։ How would you define them? Կանխ ենթադրություն։ Նայ, կանխ ենթադրություն ասենք, բայց there's a distinction between them and assumptions, right? It's like in Armenian. They're very close to each other, but they're a little bit different. In Russian, a presupposition can be a predposilka or it can be a допущение. Նա ենթադրությունը այսինքն ինչ որ մի բան է, որ նախորոք ունես քո մտքում, այդ կերպով մտածում Basically, ես։ with the way we're using it in class, I you get can both. say presumption and assumption are basically synonyms. Եվ այս ինչ որ ունենք այս բառը ու ենթադրությունը, կարելի ասել իրենք հոմանիշներ են։ So a presupposition or pre meaning before, Այսինքն suppose meaning նախկին է to նշում, take for granted. իսկ suppose բառը նշանակում է վերցնել, It means that which we take for granted before we start thinking. ոնց որ վերցնենք, որ տենց էլ պետքա լինի։ Այսինքն նշանակում է, որ արդեն մենք հավատում ենք, որ սա այսպես է։ Մի բան։ So it's what you believe Սա այն է, ինչ որ դու հավատում ես, without having any logical proof for it.
Առանց որոշակի տրամաբանական It's ապացույցություն not a ունենալու։ conclusion that you've arrived at. Եզրակացություն չի, որին որ դու You եկել just ես։ take it as an evident fact. Ուղղակի վերցնում ես որպես բոլորին հայտնի փաստ։ To be honest, the Bible starts with a presupposition. Եթե անկեղծ լինեմ, Աստվածաշունչն էլ սկսում է Yeah, կանխենթադրությունով։ It Ծննդոց does not give an 1:1-ը argument for the existence of God. չի տալիս Աստծո գոյության համար ինչ որ It begins փաստար։ with a presupposition. Այն սկսում է այս ենթադրությամբ։ In the beginning was God. Սկզբում Աստված էր։ So in the Bible, we don't find an argument for the existence of God. Այսինքն Աստվածաշունչում փաստարկ չենք տեսնում Աստծո What գոյության we find մասին։ is the assumption that God is. Տեսնում ենք այս ենթադրությունը, որ Աստված կա եւ գիտենք, որ նա կա։ An atheist would say that's just your assumption. Աթեիստը կասի դա ուղղակի քո ենթադրությունն է։ So assumptions, like claims, can either be Okay. true or false. Ենթադրությունները ինչպես պնդումները կարող են լինել ճիշտ կամ սխալ։ The big thing is we just accept that as a fact that we know without building Տարբերությունը arguments for why we know it. այն է, որ մենք ուղղակի գիտենք դա առանց արգումենտներ տալու, թե ինչու գիտենք դա։ Everybody has presuppositions. Բոլորն ունեն ենթադրություններ։ You know, most people assume or they have the presupposition that you need to eat several times a day. Մարդկանց մոտ ենթադրություն կա, որ դուք պետք է Said օրը all- մի քանի անգամ, All normal մի քանի people know you have to eat to live. բոլոր նորմալ մարդիկ գիտեն, որ պետք է ուտես, որ ապրես։ And we could build arguments for why we need to eat to live. Մենք կարող ենք փաստարկներ կառուցել But դրա վրա, we don't. բայց որպես կանոն չենք անում։ Some people's presuppositions are good, some people's Որոշ presuppositions are մարդկանց not. ենթադրությունները լավն են, իսկ որոշներինը ոչ այնքան։ They're not all equal. Իրենք ոչ բոլորն են մի Some of them are մակարդակի true, some վրա։ of them are false. Ոմանք ավելի everybody ճիշտ են, ոմանք ավելի սխալ, բայց բոլորը ունեն իրենց ենթադրությունները։ Growing up, I grew up in a Christian family, Ես մեծացել եմ քրիստոնյա ընտանիքում, and I had a presupposition. ես մի ենթադրություն ունեի, Normal people go to church on Sunday. նորմալ մարդիկ կիրակի օրը եկեղեցի են գնում։ My parents hadn't reasoned out to me and said, this is why you should go to church. Իմ ծնողները չէին ստել տրամաբանորեն բացատրել, թե ինչու եմ Now, our անում սա։ pastors talked about that sometimes, Մեր հովիվները երբեմն խոսում են դրա մասին, but it's Sunday, բայց կիրակի օրը I wake up, ես արթնանում եմ, we go to church. մենք գնում ենք եկեղեցի։ It was strange for me when I met other people Տարօրինակ էր իմ համար, երբ ուրիշ մարդկանց that only հանդիպեցի, went to church once a month. որ մենակ ամիսը մեկ էին գնում կամ ամիսը երկու անգամ էին գնում։ Do you have a calendar? Շեսան տունը And you օրացություն take a ունես, dart and you throw it at the Sunday. If it hits the Sunday, you go to church. If it doesn't hit, you don't go to church. ռոցիկներից ես վերցնում, խփում ես, եթե կպնում է, գնում ես եկեղեցի, եթե չի կպնում, չէ, ինչով ես Their էլի։ assumption was normal people go to church periodically, every once in a while. Իրենց ենթադրությունն այն էր, որ նորմալ մարդիկ եկեղեցի են գնում երբեմն։ My presupposition or my assumption was Իմ normal ենթադրությունն այն people go էր, to church. որ նորմալ մարդիկ գնում են եկեղեցի։ I remember also when I became a student at university, Հիշում եմ, երբ որ գնացի համալսարան, դարձա ուսանող, and I heard people saying, եւ հիշում եմ մարդիկ ասում են, my parents were so mean, իմ ծնողները այնքան they կոպիտ են, made me go to church. իրենք ինձ եկեղեցի էին տանում։ What was their presupposition? Որն էր իրենց Going ենթադրությունը։ to church is a painful experience Եկեղեցի գնալը ցավոտ that you փորձառություն, have to endure. որին պետք է դիմանաս։ I didn't have that presupposition. Ես չունեի այդ ենթադրությունը։ We had fun at church. Մենք հավես էինք Our նոր church was like եկեղեցի։ our class here. Իմ եկեղեցին ոնց որ մեր այս դասը լինի, մենք I liked ծիծաղում going էինք to այնտեղ։ church. Ես հավանում եմ եկեղեցի։ So what was my presupposition? Որն էր իմ ենթադրությունը։ Church is a fun place to go. Եկեղեցին հավես տեղա լինելու համար։ So totally different Այսինքն presuppositions լրիվ տարբեր ենթադրություններ։ based on experience, Իրենց on փորձի վրա desire, հիմնված based մարդկության on վրա, upbringing. դասերակցության վրա։ And so these assumptions, these presuppositions, we bring them into the argument. Ենթադրություններն ու կանխենթադրությունները մենք բերում ենք մեր փաստարկների մեջ։ And very often Եվ they շատ wind հաճախ up becoming իրենք դառնում են an unspoken claim. մի պնդում, որի մասին չես խոսում, չասված պնդում։ Or Կամ they become the foundation Իրենք upon դառնում which են our claims are built. այն հիմքը, որի վրա կառուցված են մեր պնդումները։ You can't get rid of all your presuppositions. Չես կարող քո ենթադրություններից The ազատվես։ best you can do is just admit what they are Լավագույնը, որ կարող ես անես, ընդունել, թե ինչ են and then դրանք, evaluate եւ գնահատական and տալ, improve them. եւ լավացնել դրանք։ Okay? When you in your life,
Ձեր կյանքում What are some of the presuppositions that you have? ինչ ենթադրություններ կա, որոնք դուք ունեք։ For instance, do you have presuppositions about the Bible? Օրինակ Աստվածաշնչի հետ կապված ունես ինչ որ ենթադրություններ։ That is true. That is true. But as Paul says, it's the gospel is powerful. Okay, that is true. That is powerful. Ճիշտ է, զորավոր է, Its author? հեղինակը, հեղինակի մասին, the God is the God's author. its authors. Okay. What do you assume about the Christian life? Քրիստոնեական կյանքի մասին ինչ ենթադրություններ ունենք։ It's supposed to be hard. It's supposed to be hard. Okay. Does everybody assume that the Christian life will be hard? Արդյոք բոլոր ունեն նույն ենթադրությունը, որ դժվար պիտի Some լինի։ people assume Որոշ մարդիկ if you're a մտածում real են, believer, you or live in a do big house, you have a nice car, and your իրական wife is հավատաց- going to be beautiful till she's 100 years old. եթե իրական հավատացել ես, մեծ տանը պետք է արես, սուպեր ավտո, որ կինդ պետք է սիրուն լինի մինչև 100 That's տարեկան։ only in children's fairy tales. Այդ մենակ երեխաների հեքիաթների մեջ է։ What do you assume about faith? Հավատքի մասին ինչ ենք ենթադրում։ God is the author of faith, and without him I cannot keep my faith. Okay. He's got to keep me in faith and keep my faith. Now sometimes in the past, Անցյալում we've wrestled with an idea, մենք որոշ գաղափարի հետ ենք we've come պայքարել, to a conclusion, եկել ենք մեր եզրակացության, and then from then on, that becomes a այդտեղից- presupposition. We don't go back and do that logic. այդտեղից, դա դառնում է մեր համար արդեն We just ենթադրություն։ function based upon that Այսինքն մեր fact. գործառում ենք, մենք սկսում ենք գործել, ընդունելով դա որպես փաստ, Okay. Evangelism, ավետարանչություն, process or event? գործընթաց է, թե Something that իրադարձություն, In one moment, or is այսինքն it something մի that պահի մեջ է տեղի ունենում, often թե happens over time? it's a process, I Okay. think։ That's your presupposition. Քո ենթադրությունն է, It's probably based on որը որ scripture, հիմնված է միգուցե սուրբ գրքի վրա, but your friend բայց քո that you ընկերը, talked about earlier, որի մասին they խոսեցի, probably assumes it's an event. ինք երևի ենթադրում է, որ մի պահ է դա։ I have to get them to repent now. Ես պետք է իրենց ապաշխարեցնեմ հիմա։ Okay. Marriage, a romantic Ամուսնություն, venture, or a Romantic commitment of the մի will. բան, for թե life. նվիրում կյանքի համար։ It's commitment. Can it be both? It can be both. It can be both. Երկուսն էլ կարող լինի։ Well, that's how if you define romance as violins and chocolates, no. Եթե ռոմանտիկան դա ջութակ ու շոկոլադ, հետ But if you say romance as a That's okay. growing appreciation of the other ռոմանտիկան person, տեսնում ես, որ yes. անընդհատ ավելի շատ ես գնահատում դիմացինին, այո։ Yeah. It's like, Նման է նրան, որ do they sell charcoal for making shashlik here? in այդ Armenia? ածուխը որ ծախում bag of են, stuff. բանը, Okay, you light that stuff. այդ ածուխը վառում ես, In the beginning, the flames are everywhere. կրակն շատ կրակավանում, But do you ոցա you տալիս, start cooking the shashlik then? հենց այդ վաղտես խորովածը դնում վրան, Why? խի, ինչու, A lot of flame, not much heat. այսինքն լիք կրակ կա, բայց այդքան էլ ջերմություն չկա, time, բայց ժամանակի Those things ընթացքում get ugly. ավելի They're wild. գեշ են դառնում, They don't look as pretty. սիրունտեսությունը There's no flame. սպիտակում են, այդքան էլ բոց չկա, Oh my, there's a lot of heat there. բայց շատ ջերմություն է տալիս այդ I would say ածուխը that's the արդեն, ideal marriage. ես կասեմ, որ դա Otherwise, իդեալական may not be կրակ, կրակ բոցեր կարող է դուրս չգա, But it's still there. բայց դեռ իր The մեջ type է, of it is different. ուղղակի ուրիշ տեսակ է, I love to see people Սիրում եմ տեսնել 70 years and older, 80 70 years and older, կամ 80 տարեկան մարդիկ, and maybe in Armenia you can't do this, but in Poland and Ukraine that are holding each other's hands. կարող Հայաստանում պետք չես անի սա, բայց այդ տարիքի մարդիկ Լեհաստանում իրար ձեռք են բռնած ու քայլում են, She can't get up. She tries, she can't get up. նստած չի կարողանում He կանգնել, just walks over and grabs her arm. իր ամուսինը գալիս է, They get up and go. օգնում է ձեռքից վերցնում That's եւ why քայլում են, charcoal. սա սպիտակ ածուխն է, That's long-term romance. սա երկարաժամկետ ռոմանտիկա է, So that's a different class. Չան լավ դա ուրիշ դասընթաց է, Our presuppositions, I would like to be part of that class.
our presuppositions Մեր give birth ենթադրությունները to our expectations. ծնունդ են տալիս մեր սպասումներին։ I assume this is true, Ես ենթադրում եմ, որ սա ճիշտ therefore I է։ expect this. Հետևաբար ես սպասում եմ այսինչ բանին։ I assume all people are good. Ես ենթադրում եմ, որ բոլոր մարդիկ That's լավն my են։ presupposition. Դա իմ I don't ենթադրությունն է։ assume that. Some people do. Ես չեմ անդա, բայց որոշ մարդիկ So I այդպես են expect մտածում։ all people to act Այսինքն kindly, ես wisely all the time. սպասում եմ, որ մարդիկ միշտ իմաստուն եւ ճիշտ կերպով վարվեն ամեն ժամանակ։ But if my presupposition is Բայց եթե իմ ենթադրությունը հետևյալն է, man is created in the image of God, մարդը ստեղծված է Աստծո պատկերով, but he's been broken by sin. բայց նա կոտրված է մեղքով։ What am I going to expect based Ինչպես on that ասեմ, presupposition? ըստ այդ ենթադրության, Man is capable of doing very bad things and very good մարդը things. ունակ է անելու շատ լավ բաներ եւ շատ վատ բաներ, And that he's always going to have a tendency to drift back towards the bad. եւ միշտ ունենալու է այս հակվածությունը գնալու դեպի վատը։ So the big thing is what happens many times when you're Այնինչ շատ in ժամանակ a տեղի է ունենում, discussion with someone, երբ որ ինչ-որ մեկի հետ զրույցի մեջ ես, the real difference իրական is տարբերությունը not in your claims, ձեր պնդումների մեջ չի, but it's in your presuppositions. բայց ձեր ենթադրությունների մեջ է։ Yeah, that, Երբ որ զրույց ես անում ինչ-որ մեկի հետ, խոսակցության ժամանակ ձեր տարբերությունը ձեր ասացների, ձեր պնդումների մեջ չի, բայց ձեր ենթադրությունների մեջ։ so we start to evaluate each other's claims, Այսինքն մենք սկսում ենք գնահատել մեկս but մյուսի, we don't understand why պնդումները, Hovnan made that claim. բայց չենք հասկանում, թե ինչու Հովնանը արեց այդ պնդումը։ He made that claim based on his Արեց presuppositions, այդ պնդումը հիմնվելով իր ենթադրությունների վրա։ particularly in talking with lost people. Նա մնալ խոսքը գնում է կորած մարդկանց հետ խոսելիս, We wind up մենք talking up here խոսում ենք այստեղ, այս about their մակարդակի վրա, conclusions and their իրենց attitudes, եզրակացությունների եւ իրենց but we փաստարկների never մասին, get down here to their բայց presuppositions. երբեմն չենք իջնում ներքև դեպի իրենց ենթադրությունները։ There was an author. Մի հեղինակ կար, He was a missionary in India, Հնդկաստանում միսիոնար էր, came back to Great Britain, հետ եկավ Մեծ Բրիտանիա, and started analyzing how the culture in Great Britain had become less Christian. ու սկսեց վերլուծել, թե ինչպես է Մեծ Բրիտանիայում մշակույթը ավելի քիչ քրիստոնյա And as he դարձել։ started talking with unsaved people, Եվ երբ որ սկսեց խոսել չփրկված մարդկանց հետ, he said, "Oh, ասաց, I'm trying to use apologetic arguments, ես փորձում եմ օգտագործել ապոլոգետիկ but we արգումենտներ, haven't talked about the presuppositions." բայց մենք չենք խոսացել ենթադրությունների մասին։ Basically, he said, "We haven't talked about the rules of the game. Ասաց չենք խոսացել խաղի կանոնների մասին։ What do they assume about appropriate thinking? Այն իրենք ինչ են And what am I մտածում, assuming ճիշտ about մտածելակերպի համար եւ այն ինչ ես եմ մտածում, And he went back. հետո հետ He գնաց, said, "Okay, ասաց լավ, there are common elements կան ընդհանուր in the մասնիկներ, way Christians think or should think, այն բանի մեջ թե ինչպես են քրիստոնյաները մտածում And the կամ way not պետք է Christians think. մտածեն, եւ այն բանի մեջ թե ինչպես են ոչ քրիստոնյաները because we're all մտածում, people made որովհետեւ in the image մենք of God, so we have բոլորս certain մարդ ենք, logical categories. Աստծո պատկերով ստեղծված, այնպես որ ունենք տրամաբանական They're modified կատեգորիաներ։ from culture to culture a little bit. Մշակույթից մշակույթ They- որոշ առումով փոփոխվում են, բայց նրանք գոյություն ունեն։ And he said, okay, Եվ ասես լավ, in science, philosophy, psychology, գիտության, հոգեբանության մեջ, whether it's hard science like physics or mathematics, այսինքն ինչ բարդ գիտությունը, ֆիզիկա, մաթեմատիկա կամ whether նմանատիպ it's մի more, բան, uh, Կամ humanitarian, ավելի, the soft sciences like history and psychology, մարդու հետ and կապված գիտություններ են, օրինակ sociology. սոցիոլոգիա, հոգեբանություն եւ այլն, you always have experts. մենք միշտ ունենք մասնագետներ։ Now, these experts may change over time, Այս մասնագետները կարող են ժամանակի but ընթացքում they're փոխվել, always experts. բայց Somebody իրենք or միշտ somebody's էքսպերտ են։ authority. Ինչ որ մեկը այդ դաշտի մեջ ունի իշխանություն, հեղինակություն։ And you always have authoritative books Եվ մենք միշտ ունենք or articles or now իշխանություն, internet books. գիրք ունեցող գրքեր կամ poster կամ So հոդվածներ, you have authorities այսինքն մենք ունենք You have իշխանություն, books. ունենք գրքեր and եւ those sciences are practiced in a community. այս of a group of people. գիտությունները որոշ մարդկանց խմբի, որոշ մարդկանց հասարակության Historians մեջ dialogue with են։ other historians, psychiatrists, psychiatrists. Պատմաբանները պատմաբանների հետ, Sociologists, պսիխիատրները, սոցիոլոգները People that իրար work հետ, in the area of physics with other են people. ֆիզիկոսները, ուրիշ ֆիզիկոսների հետ եւ այսպես։ So that's what we do in Christianity.
Եվ նույն բանը մենք ենք անում քրիստոնեության մեջ։ We have an authoritative Մենք ունենք մեր information source. իշխանություն ունեցող աղբյուրը, It's called the Bible. որը կոչվում է Աստվածաշունչ։ We have authorities, Մենք ունենք իշխանություններ, which typically are որոնք teachers that որպես help us to interpret the կանոնուսուցիչներ են, Bible. ովքեր մեզ օգնում են մեկնել Աստվածաշունչը, And եւ we practice that in a community called մենք the սա church. կիրառում ենք մի համայնքում, որը կոչվում է եկեղեցի։ So we're both really using the same paradigm. Այսինքն մենք We օգտագործում just ենք have այս different նույն authorities պարադիգմը, in ուղղակի different ունենք books. տարբեր can you repeat that? He said, Different we're working by the same paradigm. նույն except պարադիգմով you ենք have one set of աշխատում։ authorities, we have another. Ուղղակի դուք ունեք ուրիշ You have one book, իշխանություն, մենք I have ուրիշ։ another. Դուք ունեք մի գիրք, ես ունեմ You ուրիշ գիրք։ have a community, Դուք ունեք համայնք, I have a community. ես էլ ունեմ համայնք։ And we all have Եվ մենք բոլորս what's ունենք called our structures of thought. ինչ կոչվում է մեր մտքի ստրուկտուրան կամ կառուցվածքը։ This is our framework. Սա է մեր շրջանակը։ Anything that we find that is located within this square, within Ցանկացած բան, this որը որ framework, այս քառակուսու մեջ է մտած, is true. ճիշտ է։ Anything that's outside of it is false. Ցանկացած բան, որ դրանից դուրս է, We do սխալ the է։ same in Christianity. Նույն բանն անում ենք So he's քրիստոնեության basically մեջ։ saying, said, let's go back and Այսինքն ինքը dialogue ասում էր, about these structures. Գնանք ու զրուցենք այս կառուցվածքների, այս շրջանակների This is մասին։ where apologetics comes in. Ահա թե որտեղ է գալիս ապոլոգետիկը։ You have these authoritative sources. Դուք ունեք այս աղբյուրները I have the հեղինակության, ես ունեմ Աստվածաշունչը։ How often do your authoritative sources change? Ինչքան հաճախ են քո իշխանության աղբյուրները փոխվում։ Although history relates to what's in the past, Չնայած որ պատմությունը կապված է նրա հետ, թե ինչ է տեղի ունեցել անցյալում, and if it's a really old historical source, it's եւ good. եթե դա իրոք շատ հին, ուրեմն պատմական աղբյուր է, դա լավ է, But still, in schools and in history, բայց կրկին դպրոցներում եւ you have to պատմության rewrite մեջ those books every once in a while. պետք է ժամանակ You առ find out ժամանակ կրկին գրեք այդ գրքերը եւ ավելի Same thing շատ in the բաներ hard գտնեք։ sciences. Նույն There are բանը new discoveries that are մնացած գիտություններում, օրինակ Oh. նույն նոր բաներ են հայտնաբերվում։ My source, the Bible, hasn't been rewritten Իմ in աղբյուրը about Աստվածաշունչը 2,000 years արդեն 2000 տարի է չի փոփոխվել, because we believe it doesn't need to be rewritten. որովհետեւ մենք չենք կարծում, որ դա պետք է կրկին գրվի։ Okay, how about your community of that you make these decisions in? Ինչ կասեք ձեր համայնքի մասին, այնտեղ որտեղ այս որոշումները Have the կայացվում են։ opinions in that community changed over time? Ժամանակի ընթացքում արդյոք փոխվել են կարծիքները ձեր People in համայնքում։ that community tend to agree. Ինչ որ բաներ ունեք, որ բոլորդ համաձայն եք դրա շուրջ։ Well, they say, well, you have all these denominations over here, you have all this Իրենք էլ history. կասեն, ու դուք էլ դե ունեք այս բոլոր հարանվանությունները, որ այսքան բանի շուրջ համաձայն չեք։ Now, it's fun if you're talking to a psychologist at this point. Սա հետաքրքիր է, որ խոսում եք օրինակ հոգեբանի հետ։ We have denominations, but you have different schools of psychology. Մենք ունենք հարանվանություններ, բայց դուք տարբեր have- դպրոցներ ունեք You հոգեբանի։ have one school that focuses on the brain, Օրինակ տարբեր you դպրոց, have one that որը focuses on the healing of emotions. ուղեղի վրա է կենտրոնում, մի You ուրիշը որ Freud psychology զգացմունքային, that says, ուրեմն բժշկության however you relate ֆրոյդային, to your mother, you're warped that way for the rest of your life. however you However you related to your mother determines who you will be. Օրինակ Ֆրոյդը, որ ասում է ինչպես քո մոր հետ ես կապ ունեցել, այնպես դու պետք է And you լինես say, քո well, կյանքի we agree with մնացած each other. ընթացքում։ Come on. Եվ դուք էլ ասում եք, որ չեն կարող համաձայն You լինենք don't իրար հետ։ agree with either. Ոնց որ ես էլ ասում եմ, դուք էլ It's a- այդքան շատ It's just համաձայն a way չեք of going իրար հետ։ back and saying, let's talk about our presuppositions, let's Այսինքն, talk about the paradigm. Սա մի ձև է ասելու, որ եկեք գնանք ու խոսենք So մեր that's ենթադրությունների մասին։ basically, your presuppositions. Սրանք կարելի է ասել մեր Now, ենթադրություններն են։ this is, I think, David's favorite part of this class. Այս թվում է The սա logical Դավիթի fallacy. սիրած մասն է այս դասի, This սրանք is a lot տրամաբանական of սխալներն են։ Եվ Okay. սրա վրա շատ ժամանակ ենք անցկացնել Logical այսօր։ because they relate to how we Տրամաբանական, think քանի and որ how we նրանք feel. կապված են այն բանի հետ, թե ինչպես ենք մտածում եւ ինչպես ենք փաստարկներ And they are mistakes or they're fallacies because Եվ they իրենք are not the սխալներ right են way of կամ մոլորություններ են, որովհետեւ ճիշտ մտածելու ձև չեն։ A logical mistake or a logical fallacy is an error in Տրամաբանական in սխալը our reasoning, մեր տրամաբանության մեջ սխալ է։ in our thinking, in the way we are coming to conclusions. Այսինքն սխալ այն բանի մեջ, թե ինչպես են գալիս եզրակացության։
You have deductive fallacies or Ունենք mistakes, and you դեդուկտիվ have սխալներ inductive եւ ունենք fallacies. ինդուկտիվ սխալներ։ In the deductive, you have the deductive fallacies can have a conclusion that is either Deductive true or false. Սխալները ունեն իրենց եզրակացությունը, որ կամ ճիշտ է, կամ սխալ։ Even if all the premises are true. Չնայած որ բոլոր պնդումները ճիշտ են։ Most dogs have four legs, most cats have four legs, therefore Հիմնականում most dogs are cats. շատ շների կատուների օրինակը, որ ասեն 4 ոտ ունեն, երկուսն էլ բխում է, որ բոլոր շները կատուները։ Claims are right, Չէ, մեր պնդումները but our ճշմարիտ են, conclusion is false. բայց մեր եզրակացությունը սխալ։ So there's a problem in that. Այսինքն խնդիր կա այստեղ, There's either a fallacy in our claims, որ կամ problem in սխալը, our claim, սխալը մեր պնդումների մեջ է, but very often these բայց fallacies relate to շատ our հաճախ conclusions. այս սխալները կապված են մեր եզրակացությունների հետ, դեդուկտիվ տրամաբանության մեջ։ So most of the fallacies in deductive logic relate to the Դեդուկտիվ conclusion, տրամաբանության մեջ հիմնականում to the logic and the սխալները կապված են մեր տրամաբանության մեջ, որը տանում է մեզ we had եզրակացության։ claims, we had logic, we had conclusion. Հիշում եք, չէ՞, մենք ունենք պնդումներ, տրամաբանություն, եզրակացություն։ There can be problems, Կարող են in the խնդիրներ լինեն but պնդումների մեջ, most of the mistakes we're going to բայց talk about սխալների relate to the մեծահասնությունը logic. կապված են տրամաբանության եւ եզրակացության հետ, դեդուկտիվ տրամաբանության մեջ։ In inductive, Ինդուկտիվ տրամաբանության մեջ it's an argument where you have valid premises, մի or valid արգումենտ է, որ claims, ունենք ճիշտ պնդումներ, but they're not convincing enough բայց իրենք այնքան համոզիչ չեն, to make us believe that. որ մենք հավատանք դրանից բխող եզրակացությանը։ Very often there's just not enough evidence. Շատ հաճախ ուղղակի չկա բավականաչափ փաստեր։ Now the person making this mistake Այն մարդը, որ թույլ է տալիս այս thinks սխալը, he has enough evidence, մտածում է, որ ինքն ունի բավական ապացույց, or if he's not honest, կամ եթե անկեղծ չի, he wants to hide the fact from you that he doesn't ինքը have ուզում է enough evidence. քեզնից պահի այն փաստը, որ ինքը չունի բավականաչափ ապացույց։ We'll talk about one of these mistakes. Այս սխալներից Called մեկի the մասին appeal to կխոսենք, emotions. որը կոչվում է քո զգացմունքների հետ խոսել։ And there is a story about a preacher. Քարոզիչի մասին մի պատմություն կա։ He had written out his notes for his sermon, Իր նշումներն էր արել քարոզի համար, and after he was done preaching, եւ քարոզից հետո his wife saw his notes. իր կինը տեսավ իր նշումները։ He had three main ideas, three main points in the Երեք sermon, հիմնական գաղափար, երեք հիմնական կետեր ուներ քարոզի։ and she read the first one. Okay, Առաջինը lot of evidence. կարդաց, ասաց, So what շատ we saw փաստեր կան եւ ցույց էր տալիս թե որտեղ ենք տեսնում դա խոսքում։ His wife read point 3. Երրորդ կետը կարդաց, ասում ես դա էլ եմ տեսնում խոսքում։ Then she looked at point 2. Հետո երկրորդ կետին նայեց։ Not much, and beside it he had written, Դրա կողքը գրել էր. not much evidence, scream loud. Չկա այդքան շատ փաստ, դրա համար գոռա ավելի բարձր։ So he didn't have enough to convince them, so he was going to work this. So they didn't believe what he was saying. Հասկացաք ինչ պետք է։ Weak point, scream loud. Այսինքն չունի շատ ապացույց, դրա համար ավելի բարձր է So գոռում։ that Ինչու՞։ people don't notice, I don't know what I'm talking about. Որպեսզի մարդիկ չհասկանան, որ ես չգիտեմ թե ինչի մասն եմ խոսում, այսինքն փաստ չունեմ։ That is done all the time. Ամեն անընդհատ տեսնում ենք սա։ Okay, or there's one that's called the attack of the person. Կամ մի բան կա, որ կոչվում է քո դիմացինի վրա հարձակվել։ Fred's made a really strong argument. Ֆրեդը շատ լավ փաստարկ բերեց։ I don't have a counter argument. Ես չունեմ հակափաստարկ։ You remember when Jesus heals the blind man? Հիշում եք, երբ Հիսուսը կոյրին բժշկում է, And the Pharisees say, Փարիսեցիներն ասում են. the man is saying, Jesus healed me. All I know, I was blind, now I see. Այսքան բանը գիտեմ, որ ես կույր եմ, հիմա տեսնում եմ ու Հիսուսն է։ Ինձ And you know what? բժշկել։ You remember what the Pharisees did? Հիշում եք ինչ արեցին They Փարիսեցիները։ attacked his person. Իրեն իր վրա հարձակվեցին։ I believe your testimony. Չեն կարող հավատան You քո were born, վկայությունը։ that's why you were blind. Մեղքի մեջ ես ծնվել, դրա համար է կույր ես ծնվել։ Because he said, well, wait a second. Ատա ասում մի րոպե։ You're saying Jesus is a sinner, Դա ասում ես Հիսուսը մեղավոր է։ but would God hear the request of a sinner? Արդյոք Աստված կլսեր մեղավորին եւ բժշկերին։ Այս մարդը տալիս է լավ փաստարկ։ They don't have a counter argument. Նրանք չունեն So they հակափաստարկ։ just attack.
այնպես որ իրենք ուղղակի իրեն վրա հարձակվում են։ Now in Armenia, I know the following would never happen. Հայաստանում գիտեմ որ sense բան երբեք Ukraine տեղի happens a չունենա։ lot. Ուկրաինայում շատ է տեղի ունենում։ When men are discussing, Երբ մարդիկ women զրույց something. են անում ինչ որ բան իրենց կանանց հետ, and the woman really has a better argument, եւ իրենց կինը երբ որ ունի ավելի լավ they փաստար, will say, that's just ասեն, женская logika. That's just female logic. կանացի լոգիկա է։ Which means I have no counter Ինչ argument. ասում ես, but չունեմ I don't ավելի լավ believe this. փաստար, բայց ես չեմ ուզում դարտվեմ։ So there's several of those. Sometimes it's an honest mistake. Երբեմն դա անկեղծ սխալ է, They think you can really argue this way. եւ դու մտածում ես որ դու իրոք կարող ես այսպիսի կերպով Sometimes they փաստարկներ know սարքել, that they don't have any evidence. բայց երբեմն իրենք գիտեն որ ոչ մի ապացույց չունեն։ Hide that fact from you. Եվ ուղղակի ուզում են այդ փաստը քեզնից պահեն։ So we have fallacies in Այսինքն մենք deduction, ունենք սխալներ դեդուկցիայի մեջ, որը հիմնականում relate to the conclusion. կապված է եզրակացության Fallacies հետ, in the induction. ինդուկցիայի մեջ ունենք նաև սխալներ, որոնք որպես կանոն կապված են ապացույց, բավական ապացույց չունենալու հետ։ There are just simple mistakes or even sometimes lies. Երբեմն կան ուղղակի պնդումների մեջ սխալներ կամ nույնիսկ ստեր։ There are formal and informal mistakes or Ֆորմալ եւ fallacies. ոչ ֆորմալ սխալներ, Fallacies deal with the form of the argument. որոնք որ արգումենտի փաստարկի Structure ձևի հետ isn't- կապված են։ isn't correct. Այսինքն դրա կառուցվածքը ուղղակի ճիշտ չի։ When it's formally correct, it Երբ still այն- may be informally false. Like- Ֆորմալ կերպով ճիշտ է, կարող է ոչ ֆորմալ կերպով դեռ սխալ լինի։ Օրինակ, Some women are illogical. որոշ կանայք տրամաբանող չեն։ My wife Lori is a woman. Իմ կինը Լորին, մի րոպե, հա, կինը It's possible that she's illogical. հնարավոր է, որ նա տրամաբանող չէ։ Okay. Overall, Ընդհանուր առմամբ it's okay, նորմալ է, but we have to go back and say, are բայց really մենք պետք է հետ some women գնանք, illogical? are really, Yeah, արդյոք it's true that some women are illogical. արդյոք ճիշտ է, որ որոշ կանայք անտրամաբանական են, տրամաբանող չեն ավելի շատ։ Well, men think that, Տղամարդիկ են դա and մտածում, women think they're very logical. եւ կանայք մտածում են, որ իրենք շատ Some women տրամաբանող say, են։ no, that's just your Այսինքն proof that- կանայք կասեն դա ուղղակի քո ենթադրությունն է։ Or, okay, Կամ we can argue. կարող ենք վիճաբանել։ The apostolic church Առաքելական եկեղեցին, has existed here from the 3rd century. Right? գոյություն է ունեցել 3-րդ դարից ի վեր։ The most historical faith is the correct faith. Ուրեմն ամենապատմական հավատքը ճիշտ հավատքն է։ Or the type of Christianity that's existed here for the most time is the true form of Christianity. Այսինքն քրիստոնեության ձևը, որը որ ամենահինն է, ճիշտ ձևն է քրիստոնեության։ Therefore, Հետևաբար, the apostolic church is the առաքելական true form of եկեղեցին Christianity in Armenia. քրիստոնեության ճիշտ ձևն է Հայաստանում։ Now, if that evidence was true, Եթե այս ապացույցը that փաստը could be ճիշտ proven to be լիներ, valid. այս եզրակացությունը կլիներ There's ճշմարիտ։ not a problem in the structure of the logic. Ինքն տրամաբանության մեջ չի խնդիրը։ So formally, it's a correct argument. Ֆորմալ առումով սա ճիշտ Informally, արգումենտ it's not է, բայց ոչ ֆորմալ կերպով այն ճիշտ չէ։ Now, it's true that it's existed since the 3rd century. Ճիշտ է, որ այն գոյություն է ունեցել 3-րդ The դարից, second one is their assumption or երկրորդը, presupposition երկրորդի մեջ այն ենթադրությունը, that the form of Christianity that's been here longest is the best. որ or true form of ամենահին Christianity. քրիստոնեության ձևը ճիշտ քրիստոնեության ձևն է, So that what they're really այն ճիշտ assuming չի, is այսինքն ինչ որ իրենք իրականում ենթադրում են, that which has been here, that which is old or has Aynen. been here a long time, այն ինչ որ հին է կամ երկար ժամանակ է is արդեն always եղել է, better than that which is new. միշտ ավելի լավ է, քան թե նորը։ No, there are ancient heresies. Կան շատ հին հերձվածողություններ։ In the beginning, both the Orthodox Church and Catholicism said the Christology of the Apostolic Church was heresy. Եվ կաթոլիկներն ու բողոքականները ասում են, որ առաքելական եկեղեցու քրիստոլոգիան հերձվածողություն է։ Եվ The other argument
be used by groups like apostolic is Ուրիշ արգումենտներ, որոնք առաքելական եկեղեցու նման խմբերն օգտագործում են, everyone should practice բոլորը պետք է the oldest form of religion that has been among your ethnic group. բոլորը պետք է ունենան այն կրոնը, որը որ ամենասկզբից է եղել քո էթնիկ խմբում։ Oops, you guys should be pagans. Այսինքն դուք պետք է լինեք հեթանոսներ։ Paganism existed here before Christianity. Հեթանոսությունը այստեղ է եղել քրիստոնեությունից առաջ։ The Armenian ethnic group did not appear in the 3rd century, right? Հայերը 3-րդ դարում չեն հայտնվել, չէ։ It existed at the edge of the Roman Empire. There was an Armenian kingdom, right? Հռոմեական կայսրության ժամանակ հայկական թագավորություն է եղել, չէ։ Predates Rome accepting Christianity. Այո, դա Հռոմի քրիստոնեություն ընդունելուց առաջ է եղել։ So at one point there was no Christianity among Armenians and you all were idol worship. Ժամանակ կար, որ հայերի մեջ չկար քրիստոնեություն եւ մենք բոլորս երկրպագում ենք ուրքերի։ Այսինքն, եթե լավագույն կերպը, ամենահին կերպն է, բոլորս պետք է տաճար սարքենք ու կովերի զոհաբերենք։ So you could say, okay, Կարող ես ասել, Armenians should practice the oldest form of religion practiced by their forefathers, by their ancestors. Պետք է ասենք, որ պետք է հայերը ունենան այն կրոնը, ամենահին կրոնը, որ իրենց նախահայրերը ունեցել են։ The apostolic church is the oldest form of Christianity practiced. Առաքելական եկեղեցին ամենահին քրիստոնեական կրոնի ձևն է։ Or then you could do a false conclusion and say, so all Armenians should practice the Կարող է սխալ եզրակացության գալ, որ բոլոր հայերը պետք է ունենան առաքելական հավատք։ Քո եզրակացությունն է սխալ։ Because it's not the oldest form of religion, it's the oldest form of Christianity. Կրոնի ամենահին ձևը չէ, այլ քրիստոնեության ամենահին ձևն է։ All Armenians should practice the oldest form of Christianity. Եթե if it's the first premise, if you change the first one, all Armenians should practice the oldest form of Christianity practiced by Armenians. Եթե փոխում ենք այս կերպով, որ բոլոր հայերը պետք է ունենան ամենահին քրիստոնեության ամենահին ձևը, որը որ իրենց էթնիկ խումբ ունեցել է, oldest form of Christianity practiced among Armenians. Ուղղափառ Orthodox, Apostolic, առաքելական քրիստոնեությունը ամենահին ձևն է, որը որ հայերը պաշտել են։ Therefore, all Armenians should practice Հետևաբար, the Orthodox, the Apostolic. բոլոր հայերը պետք է ունենան առաքելական, պետք է լինեն առաքելական։ You can have problems and there can be Այսինքն այստեղ կարող են խնդիրներ լինել եւ սխալների մեջ, տրամաբանության մեջ կամ եզրակացության մեջ։ Practically, when you start thinking through what you're going to Գործնականում, երբ որ մտածում ենք, թե ինչ ենք մենք հասցրել, քարոզի մեջ կամ զրույցի մեջ, you need to evaluate your evidence, your logic. Գնահատականը, դրամաբանությունը եւ եզրակացությանը մեր գնահատական տան։ When you're dialoguing with someone else, Երբ զրուցում եք ինչ որ ուրիշների հետ որոշ գաղափարների you need to մասին, go back to, okay, look at their պետք է evidence, look at their նայեք logic. իրենց դրամաբանությանը, պետք է նայեք իրենց փաստարկներին եւ եզրակացությանը։ So far, more or less understandable. Հասկանում եք քիչ թե շատ։ If not, David will explain it during the break. Եթե չէ, Դավիթը ընդմիջման ընթացքում կբացատրի։ First, we're on number 59. 59-րդ սլայդում ենք։ The first logical mistake Առաջին տրամաբանական սխալը is called equivocation, or using one word with different meanings. կապված է սրա հետ, օգտագործել մի բառը տարբեր իմաստներով։ Or inconsistency in word meanings. Այսինքն անհամապատասխանություն բառի իմաստի մեջ։ Okay, open up John chapter 4. Հովհաննես 4 գլուխ բացեք։ John chapter 4. We're going to look at verses 16 to 18. Նայել ենք 16-ից 18-րդ համարները։ Հիսուսը նրան ասաց. Գնա քո ամուսնուն կանչիր եւ այստեղ արի։ Ինը պատասխանեց եւ ասաց. Ես ամուսին չունեմ։ Հիսուսը նրան ասաց. Լավ ասացի, թե ամուսին չունեմ։ Քանի որ դու 5 մարդ ես ունեցել եւ նա որ հիմա ունես, քո ամուսինը չէ։ Դա ճշմարիտ ասացիր։ In order to hide her sin, Որպեսզի իր մեղքը թաքցներ, she's trying to
play with the word husband. Կինը փորձում է այս մարդ բառի հետ խաղա։ Jesus said, go get your husband. Ասում է գնա կանչի քո ամուսնուն։ And basically what he's assuming in the culture is Ինչ է ենթադրում, որ այդ go մշակույթում get the man that you are associated with. գնա կանչիր այն մարդուն, ում հետ դու ասոցացվում ես։ And he's really not talking about, he says husband, Այսինքն նա ասում է ամուսին, but Jesus is meaning, բայց Հիսուսը nկատի ունի, okay, if we're going to talk serious things, go get that man who is you're living with and influencing. եթե ուզում ես լուրջ բաներից խոսանք, այդ մարդը ում հետ որ ապրում ես, որ քո կյանքում ազդեցություն ունի, գնա He իրան says, oh, կանչի։ I don't have a husband, Ինքը ասում է ես չունեմ ամուսին, because she didn't have a husband, որովհետև ինքը չուներ իրականում but she did ամուսին, have a man that she was living with and բայց was influencing her մարդ life. կար ում հետ որ ապրում էր, ով իր կյանքի վրա ազդեցություն ուներ, They just weren't married. ուղղակի իրենք ամուսնացած չէին։ So people play with the meaning of words. Մարդիկ խաղում են They բառի usually try to իմաստի հետ, narrow them or expand կամ them, փորձում են ավելի նեղացնել կամ լայնացնել այն, often to not admit շատ հաճախ որպեսզի Problems in ընդունեն իրենց or մտածելակերպում create problems. սխալների մեջ կամ քո մտածելակերպի հետ սխալներ ստեղծեն։ Now, I had some Jehovah's Witnesses come to my house when I lived Եվ in այ America, վկաներ էին եկել մի անգամ իմ տուն, երբ Ամերիկայում էի ապրում, and they said, don't you think ընթացին ինչ եք մտածում։ our world would be better if everybody read the Bible? Մեր երկիրը ավելի լավը կլիներ, եթե բոլորը Աստվածաշունչ կարդային։ Now, they used the word Bible Իրենք օգտագործում են Աստվածաշունչը, because they knew I was a Baptist pastor. որովհետև գիտեն, որ մկրտական հովիվ եմ, They knew what I would think of when they said Bible. գիտեն, թե ինչ է մտածելու, երբ որ իրենք ասում են Աստվածաշունչ։ 66 books, canonical books, 66 կանոնական գրքեր, translated accurately from the Hebrew and Greek. եբրայերենից եւ հունարենից ճշգրտորեն թարգմանված, Now, when they said Bible, երբ իրենք են ասում what did they have in Աստվածաշունչ, mind? ինչ ունեն իրենք իրենց մտքում։ The Book of Jehovah's Witness։ Well, Jehovah's Witnesses, but they had in mind Իրենք իրենց their մտքում ունեն իրենց the translation of the Bible made by Jehovah's Witnesses. Եհովայի վկաների Աստվածաշունչի In English, it's the թարգմանությունը New World Translation. նոր աշխարհ, որը Sure, կոչվում է։ this in Armenian, Վստահ եմ հայերենով էլ կա։ and it changes Jesus from being God to being God. Եվ նա Հիսուսին մեծատարով Աստծուց դարձնում է So փոքրատարով we're dealing Աստծուց։ with a word that has two different meanings, Այսինքն մի բառի հետ գործ ունենք, որը որ ունի երկու տարբեր իմաստ։ but they're trying to get me to agree with them. Իրենք ուզում են ես համաձայնվեմ And իրենց հետ։ they've already changed the meaning of that word. Իրենց մտքում իրենք այս բառի իմաստը արդեն փոխել են։ But Բայց they don't want me to realize that yet. իրենք չեն ուզում, որ ես դա հասկանամ։ There came another time. Մի ուրիշ անգամ եկան։ They said, don't you believe faith is very important to life? Չեք կարծում, որ հավատքը շատ կարևոր է կյանքի համար։ When I hear faith, Երբ ես եմ լսում I think հավատ of բառը, trusting God ես մտածում եմ or Աստծուն վստահելու walking մասին, in relationship with God. կամ Աստծո հետ հարաբերության մեջ քայլելու մասին։ They meant good works. Իրենք նկատի ունեն լավ գործեր։ Don't you think doing good deeds Ինչ արդյոք չեք մտածում, որ լավ գործեր անելը կարևոր է in life? կյանքի մեջ։ Or Come. somebody will say, Ինչ որ մեկը կասի, well, it's like my uncle. ասենց որ հոպարը When he was սրսից a բաներ little ասում։ boy, Երբ որ ինքը փոքր տղա էր, you will like this one because you don't like cats. ես էլ եմ տենց որտեվ կատուները չեմ սիրում։ There was this black cat, Ասենց մեծ սև կատու կար մեծ։ Մեծ չէ, սև կատու էր ուղղակի։ he one day snuck up on the cat and grabbed its tail. Մի անգամ տենց այդ կատվի պոչը բռնեց։ And his mom saw him Իր մաման տեսավ ինչ անում։ and she said, quit pulling that cat's tail. Մի քաշի այդ կատվի պոչը։ He said, I'm not pulling, Ասում եմ չեմ քաշում, I'm just holding. ուղղակի բռնել The եմ։ cat's doing the pulling. Ինքն է իրան առաջաբանում, տենց ինքն է իր պոչը քաշում։ He was trying to redefine the word pull. Այսինքն քաշել բառը փորձում էր It's a վերաիմաստավորել, word game. It becomes this. բառը խաղա դառնում արդեն։ Don't you believe this is sin? Չես մտածում, որ սա մեղք է։ Well, Դե I'm sure it's not the best ես practice, վստահ եմ, որ սա լավագույն բանը չի, որ կարող եմ։ but it's not really a big sin. Բայց այդքան էլ մեծ մեղք չի It's a իրական։ little sin. Փոքր մեղք է։ Now, Հիմա your definition you came to them with այսինքն քո սահմանը որով եկել ես,
yes, it's a sin, Կամ կարող են ասել, դե հա but it's մեղք a է, little sin. բայց դա փոքր մեղք է։ They're trying to change the definition of sin. Փորձում են մեղքի սահմանումը փոփոխել։ They start with sin is something displeasing to God. Մեղքը ինչ որ բան է, որ Աստծուն չի But հաճեցնում, then they're trying to say, well, it's sin, but not բայց really ասում sin. դե մեղք է, բայց իրականում այդքան էլ մեղք չի։ They start using this, one that's very similar to it. Դե մեկն էլ կա, որ շատ նման է սրան։ It's where you have no idea what this person means by their words. It's Այն է, called երբ որ ambiguity. այսինքն sense վերացական բաներ են ասում ու չես հասկանում, թե ինչ այդ բառով իրենք ինչ նկատի ունեն։ Let's look at Acts 17, 18 to 20. Գործք 17, 18-ից 20-ը նայենք։ Epicureans 17, 17, 18-ից 20-ը։ Էպիկուրյան եւ ստոիկյան փիլիսոփաներից ոմանք նրա հետ վիճում էին եւ ոմանք էլ ասում էին. Այս դատարկախոսը ինչ է ուզում ասել, այս դատարկախոսը ինչ է ուզում ասել։ Իսկ ուրիշները թե երևում է որ օտար աստվածների քարոզիչ է, որովհետեւ նրանց Հիսուսի եւ հարության ասում է քարոզում։ Եվ նրան առան արից Պագոս ասելով. կարող ենք իմանալ թե ինչ է քո ասած այդ նոր վարդապետությունը, քանի որ օտարոտի բաներ ես վերում մեր ականջին։ Ուստի կուզենանք իմանալ թե դրանք ինչ են։ They're accusing Paul of not being clear. Իրենք մեղադրում են Պողոսին անհստակ լինելու մեջ։ Ասում են, We would like to know what this new teaching is, մենք կուզենք իմանալ ինչ է այս նոր ուսուցումը, but it's a strange teaching. այս տարօրինակ We ուսուցում է։ don't understand when you're talking about Jesus and the resurrection. Չենք հասկանում, երբ խոսում ես Հիսուսի եւ հարության Paul մասին։ had a definite definition in mind, Պողոսը հստակ սահմանում ուներ իր մտքում, but they're saying we don't understand what you mean by Right. Jesus and the resurrection. իրենք ասում են, մենք չենք հասկանում ինչ նկատի ունես Հիսուսու հարությունը Now the ավտորը։ problem in communication was not in the speaker, Խնդիրը խոսնակի մեջ չէր, այլ լսողի մեջ էր։ so there's real ambiguity, Ինքն real այնտեղ կա unclearness, իրական անորոշություն, and there's անհստակություն perceived unclearness. եւ կա իրենց կողմից, այսինքն իրենց կողմից թվացial, մերսի, թվացial Problem could be անորոշություն։ that I don't know exactly what I mean, Խնդիր կա լինի, որ ես ինքս չգիտեմ թե ինչ նկատի ունեմ։ or the problem can be that I know exactly what I mean, Կամ խնդիրը կարող է ես հստակ գիտեմ but թե you ինչ don't know what I'm նկատի ունեմ, talking. բայց դու չես հասկանում թե ինչի մասն եմ խոսում։ I had a guy at one time when I was leading a Bible study, Մի տղակար երբ որ սերտողություն է առաջնորդում, and he came to me. մոտեցավ ինձ, We were in Bible study. այդ սերտողության ժամանակ էինք դեռ, It's always a problem when somebody starts the following way with me. ու միշտ խնդիր է առաջանում, երբ որ մեկը իր խոսակցությունը Oh, այսպես I know ասում։ that you have more than one degree in theology. Ես գիտեմ, որ ավելի քան մեկ Okay, բան ունես, աստվածաբանական աստիճան ունես։ something bad is coming. Գիտեմ, որ ինչ որ վատ բան է գալիս։ So I want to ask you a very simple question. Ասում եմ, պարզ հարց տամ քեզ։ Let me say it in Russian because I've only done it in Russian. Ռուսերենով ասած։ Бог близко далекий или далеко близкий? Աստված հեռու մոտիկ է, թե մոտիկ հեռու։ He was trying to ask about immanence and transcendence. Փորձում էր այս երկու բաները Աստծու վերև լինել եւ Աստծու մեզ մոտ լինել, He ասեմ had read հարցեր։ Immanuel Kant, Էմանուել Կանտին էր and կարդացել, Kant uses that phraseology. ու Կանտը այս ֆրազոլոգիան օգտագործում է։ And I said, could you Ես express ասացի, that կարող ես դու սա արտահայտել, using different words? օգտագործելով ուրիշ բառեր։ Russian's not my first language, Ռուսերեն իմ առաջի լեզուն չի, so I really want to understand you. բայց որ իրոք ուզում եմ հասկանամ քեզ։ But tell me what you mean by those two statements. Բայց ասա ինձ թե ինչ նկատի ունես այս երկու պնդումներով։ He couldn't. Չէր կարող։ He didn't understand the statements himself, Իր արած պնդումները just ինքը memorized չէր the հասկանում։ statements. Ուղղակի անգիր էր արել so դրան։ he got very mad. Ասես որ գժվեցին վրա։ And he said, Ու ասաց. you have theological education. Դու ունես աստվածաբանական You ճանաչում, դու պետք է understand հասկանաս այս պարզ հարցը։ Now, at that moment, I was not At that feeling time. very spiritual. Այդքան էլ հոգևոր չէի զգում ինձ։ So I just looked at him, Ուղղակի նայեցի իրան, stopped speaking Russian, ռուսերեն չխոսացի, and said ու in ասացի, English, անգլերենով ասացի,
Now, if you want to discuss theology with me, I'll be very, very glad to do it in Yeah. English because that's how I studied theology. Yeah, We can that's nice. study immanence and transcendence even if you want to. Ուզում ես աստծաբանություն, ես անգլերենով եմ սովորել, արի անգլերենով զրուցենք դրա մասին, այդ քո I ասած deliberately հարցերը spoke English խոսենք։ and I deliberately spoke very, very fast. Հատուկ է անգլերեն խոսում, հատուկ շատ արագ է խոսում։ And then I said in Russian, well, Այդ ռուսերենով ասացի էլի, if we can't discuss it in English, եթե չենք կարող անգլերենով you'll just խոսենք, have to come back to me with that question when you can explain it better in Russian. ուղղակի պիտի այդ հարցով իմ մոտ գաս, երբ որ ավելի լավ կարաս բացատրես ռուսերեն։ Հետո էլ երբեք չեկավ մեր I սերտողություն։ don't recommend that response. Չեմ խորհուրդ տալիս, որ դուք էլ տենց But պատասխանեք, there was ambiguity on the part of the speaker. բայց անորոշություն կար So there խոսնակի couldn't be կողմից։ clarity on the part of the listener. Այսինքն լսողի իմ կողմից հստակություն չէր կարա But he լինել was այդ trying to դեպքում։ use that ambiguity Ինքը օգտագործում էր այդ անորոշությունը to օգտագործի achieve a goal, մի նպատակի հասնել։ basically of making himself look good. Այսինքն որ And ինքը making լավ you look երևա եւ ես հիմար երևա։ And so people will, sometimes it's accidental ambiguity, Երբեմն սա ոչ միտումնավոր է, sometimes it's deliberate. երբեմն միտումնավոր անորոշություն։ Well, I just think this is wrong. Ես ուղղակի մտածում եմ սա սխալ է։ Okay? Լավ։ What do you mean by wrong? Ինչ նկատի ունես սխալ ասելով։ Well, it's just not right. Դա ճիշտ չի։ I understand that wrong by definition means not right. Հա, հասկանում եմ, որ But սահմանումով specifically, այդպես է, բայց why ավելի is this a wrong decision? կոնկրետ։ Ինչու է սա սխալ որոշում։ Well, because it wasn't the right decision. Որովհետև սա ճիշտ որոշում չի։ They can't define their terms. Չեն կարողանում սահմանել իրենց տերմինները։ And some people are parrots, they memorize terms, Որոշ մարդիկ թութակներ են, որոշ տերմիններ են հիշում։ and they use those terms back and forth. Օգտագործում են այս կոմ այդ But տերմինները, they don't really understand what they're talking about. բայց իրենք իրոք չեն հասկանում, թե ինչի մասն է խոսքը գնում։ But they use those terms Բայց օգտագործում են to այդ try to տերմինները, impress you. փորձելու ձեզ վրա տպավորություն թողնել կամ մանիպուլացնել, But in reality, they don't really understand. բայց իրականում իրենք էլ չեն It can be հասկանում։ on the part of the speaker or on the part of the hearer. Եվ կրկին խնդիրը կարող է լինել թե խոսնակի, թե լսողի կողմից։ The next mistake is the funniest one of all of them. Հաջորդ սխալը ամենածիծաղալուն է իմ համար։ It's more of a childish question, Սա ավելի շատ երեխայական հարց է։ but sometimes you'll But- hear adults ask these questions and just try Երբեմն to fry your brain. what your brain To just say you're чтобы мозги закипелось. Ուղղակի երրամ, մեկ-մեկ sense հարցեր են ուզում տալ, նույնիսկ հասում Օգնան։ մարդիկ, օգնան, What flavor is purple? բանը, No, what flavor? Smile. ասма ինչ համ ունի, What flavor is purple? մանուշակագույնը, մանուշակագույնը ինչ համ ունի, Հələ չեմ կերել։ I haven't eaten purple, so Okay, I'll give you an easier one. Նա դա ավելի հեշտ է, What color is time? ինչ գույնի է ժամանակը, white, spreads, You see what? It's the wrong category. բայց սխալ կատեգորիա է, չէ՞, Color and time, գույնը եւ ժամանակը, time doesn't relate to the ժամանակը category կապ of color. չունի գույների կատեգորիա հետ Flavor. կամ գույնը համի հետ, Now these sound, I mean, they այսինքն sound very abstract. շատ abstract կերպով են լսվում, բայց իրականում абսուրդ են սրանք։ Because the person Որովհետև այս Logic is built մարդը on տրամաբանությունը կատեգորիայի վրա տարած պապկաները հիշում եք, որ դրանց մասին if you're խոսում ենք։ relating something to the wrong Եթե category, ինչ որ մի բան սխալ կատեգորիայի հետ ես you can't ասոցացնում, have a rational դու discussion. չես կարող տրամաբանական զրույց ունենաս։ Okay. And if you want to be nastier, Եթե ուզում ես not as nice. այդքան էլ լավ չլինես քո դիմացինի հետ, David, tell me what kind of David, heresy is the assigns. Baptist faith? ինչ տեսակի հերձվածողությունը մկրտական հավատքը։ You understand? Հասկանում ես։ That's also Sa- called a Maybe loaded that's- question. Կոչվում է լիցքավորված հարց։ The only answer you can give is a negative. Որովհետև he's միակ also հարցը, որ relating it to the wrong պատասխանը category. կարող ես տաս, նեգատիվ պատասխան է, And բայց there's a նաև presupposition սխալ կատեգորիա է ու կա Baptist ենթադրություն, որ մկրտականները հերձվածողներ են, այնպես որ ասա թե ինչ տեսակի հերձվածողներ են։ or, Կամ okay? Fred, Fred, tell me, ասայինց, what type of Baptists are Hare Krishnas? are what? Hare Krishnas. Do you have Hare Krishnas here? Krishna Yiti. Հա, Կրիշնականները, որ բապտիստներ են, Կրիշնականներ,
Or what kind of Christians are Buddhists? Որ տեսակի քրիստոնյաներն են բուդդիստներ։ They're not. Չկա տենց Wrong category. սխալ կատեգորիա։ Buddhist one category, Christian another category. Բուդդիստները ուրիշ տեղ են, քրիստոնյաները մյուս կողմում են։ Did I tell you about the tree of religion I saw in Belarus one time? Այդ կրոնի ծառի մասն ասել եմ ձեզ, մի անգամ որ Բելարուսում տեսել եմ։ Okay, the Orthodox Church had drawn it. Այս ուղղափառ եկեղեցին I է used to have a picture. I don't have it with me now. նկար ունի այդ ծառի հիմա այլ չունեմ։ The trunk of the tree. Ունենք այս արմաբանը կոճղը, որ ուղղափառ եկեղեցին է։ And you have this big branch that comes off of Orthodoxy called Catholicism. Այս մեծ ճյուղնա դուրս գալ է, որը կաթոլիկություն է կոչվում։ A smaller branch that comes off of Catholicism, and that's Protestant. Փոքր մի ճյուղ է դուրս գալիս կաթոլիկությունից, որը բողոքականությունն է։ So far the categories are okay. Այսքան ժամանակ դեռ նորմալ է։ Catholics are a subdivision of Orthodoxy. Կարող եմ ասել, որ կաթոլիկ or the other way around. Yeah, they say Protestant. Catholics were a subdivision of Orthodoxy. Իրենք ասում են, որ կաթոլիկները ուղղափառության մի ենթամաս են։ Protestants did largely come out of Բայց բողոքականներ մեծամասամբ կաթոլիկներից են դուրս եկել։ unless you're talking about the Malkanya, and then that's it. Քանդար ուրիշ խմբեր էլ կան, որ այդպես չի, բայց But then you had մեծամասամբ։ Protestants, Այո, մենք ունենք մեր բողոքականներից եւ բողոքականներից Baptists. դուրս է գալիս մի ճյուղ, որոնք And մկրտականներ off the Baptists, եւ you մկրտականներից had Pentecostals, Charismatics, մենք Jehovah's ունենք Witnesses, վկաներին, ունենք Mormons, եսունականներ, ունենք խարիսմատներ, Buddhists, մորմոնները, Hare բուդդիստները, Krishnas, այդ Hare Krishna-ները եւ New Age-ը։ Մկրտակ Is this true? No, it's not true at all. Սխալ չի ընդհանրապես։ Wrong categories. Սխալ կատեգորիաներ են։ You can't have a meaningful discussion Ես չեմ կարող իմաստալից if we're քննարկում both ունենալ։ not thinking by the right categories. Եթե մենք երկուս էլ ճիշտ կատեգորիաներով So չենք you have մտածում։ to listen and say, okay, Այսինքն պետք է մտածես ու ասես լավ, what category is this person putting this topic? այս թեման որ կատեգորիայի մեջ է դնում այս մարդը։ And sometimes you'll see this. Երբեմն կտեսնեք, որ There is moral behavior, կա there is բարոյական immoral behavior, վերաբերմունք, կա անբարոյական there is վերաբերմունք, questionable behavior. կա հարցական վերաբերմունք։ And as you're talking to this person, Երբ you որ start to խոսում ես realize այս մարդու հետ դու սկսում ես հասկանալ, they're not thinking according to biblical categories. իրենք չեն մտածում ըստ Աստվածաշնչյան կատեգորիաների։ Oh. They're thinking according to the Իրենք world's categories. մտածում են ըստ աշխարհի կատեգորիաների։ And a relativist wants to put all Եվ moral ռելատիվիստը distinctions in that ցանկանում middle է category, բոլոր բարոյական որոշումները այս մեջտեղի which կատեգորիայի is not մեջ biblical դնել, standards. որովհետև չկան ոչ We մի have to come back բացարձակ and say, ստանդարտներ, no, այնպես let's որ պետք է admit ասեք that you're մի thinking րոպե, differently than I am. արի ընդունենք, որ դու տարբեր կերպով ես մտածում, I քան believe ես։ based upon biblical Ես teaching, մտածում եմ there are ըստ moral Աստվածաշնչյան ուսուցման, որ կան բարոյական, actions and immoral actions. բարոյական բաներ, բարոյական գործողություններ եւ I անբարոյ believe that most գործողություններ։ things fall Եվ ես into those մտածում two եմ, որ categories. շատ բաները հիմնականում ընկնում են այս երկու I would say կատեգորիաների in that մեջ։ third category Ես կասեմ, որ այս երրորդ կատեգորիան is just because we don't understand that գոյություն ունի issue well ուղղակի enough. այն դեպքերում, երբ մենք տվյալ հարցը լավ չենք So հասկանում։ you have to work through that and see Այսինքն what are the պետք է categories սրա that շուրջ think about. մտածենք եւ հասկանանք, թե ինչ կատեգորիաներով են այս մարդիկ մտածում։ People, I don't know if you hit this in the village, but in Չգիտեմ, some եթե villages, I'm sure, այս not many, գյուղում լսել ես, բայց Հայաստանի որոշ գյուղերում վստահ եմ այսպեսի բան կլսենք։ there's only two categories Կա միայն երկու when it comes կատեգորիա, to religion, really, երբ բանը գալիս է կրոնին, իրականում, for Armenians. հայերի համար։ The true apostolic faith Ճշմարիտ and առաքելական every հավատ other type of religion. ու մնացած ամեն ինչը, մնաց ցանկացած կրոն։ People who are in this category are good people. Այն մարդիկ, ովքեր առաջին կատեգորիան ունեն, լավ մարդիկ են։ People who are in the category of all of the religions are not good people. Մյուս բոլոր կրոնների մեջ մտող մարդիկ լավ մարդիկ չեն։ Uh-oh, then Bob comes Երբ որ Բոբը գալիս է, and they have a paradox. եւ իրենց մոտ պարադոքս է առաջանում։ He's not in the category of good people that are Նա apostolic. այս կատեգորիայի մեջ չի առաքելական լավ He's in հավատացյալների, the category of other religions, մնացած կրոնների կատեգորիայում է, but we like Bob. բայց մենք հավանում ենք Բոբին, But my categories say բայց իմ good կատեգորիան if ասում է դու լավն ես, եթե ստեղ ես, but Bob has to be bad Bob.
Բայց Բոբը պետք է վատը լինի։ But I like bad Bob. Բայց ես վատ Բոբին հավանում եմ։ So in a sense, by our Այսինքն ինչ actions, որ արմամբ մեր by գործերով, our words, մեր խոսքերով we're helping them create a third մենք category. օգնում ենք, որ իրենք ստեղծեն երրորդ կատեգորիա։ First went to Belarus. Երբ որ նոր է գնացել They did have Բելարուս, three categories. 3 կատեգորիա ունեին. Good Orthodox people, Լավ ուղղափառ մարդիկ, bad Belarusian Baptist people, վատ Բելարուս բապտիստներ, but good American Baptists. բայց լավ ամերիկյան բապտիստներ, Because there was an organization that որովհետև became մի կազմակերպություն կար, children from the Chernobyl zone. You know what Chernobyl is, right? Չեռնոբիլի հետ Չեռնոբիլից երեխեքին էին And there's a վերցնում։ big section of Belarus that still had a lot of radiation back then. Եվ Բելարուսի մի մեծ մասը տեղել էր And շատ this ռադիացիա։ organization would take kids every summer. Եվ ամեն ամառ տանում էին, վերցնում էին They would take երեխեքին, them for 6 weeks to America. 6 շաբաթով տանում էին Their Ամերիկա, bodies would get cleansed հենց of that մարմինները radiation. այդ ռադիացիայի մնացորդներից մաքրում էին։ And it would help them not get sick in the winter. Եվ Their բաներ են անում, որ immune system would be strong. իրենց իմունային համակարգը ուժեղ լինի, ձմեռը չհիվանդանան։ But all the people who were on the American side of the organization Այսինքն այն մարդիկ, ովքեր were ամերիկացիներ են, Baptists. այս կազմակերպության մեջ մկրտականներ են։ So the Baptists in America were Second. taking their kids to America. Ամերիկացիներ, բապտիստներ իրենց Helping them be երեխեքին healthier. տանում են այնտեղ, օգնում են, որ լինեն առողջ։ So these people that thought Եվ good Orthodox, everybody else is bad. այսինքն այն մարդիկ, որ մտածում են լավերը մենակ ուղղափառներն են, And մնացածը վատ են, Another եւս category. մեկ կատեգորիա ստեղծեցին։ And they literally would say to me, "Oh, you can be good, a Իրենք good ասում են դու Baptist, կարաս լինես լավ Because you're մկրտական, American. որովհետեւ դու ամերիկացի ես։ but you shouldn't hang around with, you shouldn't Բայց fellowship with these bad Գործ Belarusians ունես վատ Բելարուս մկրտականների հետ, because they sacrifice children." որովհետեւ իրենք զոհ են մատուցում երեխեքին։ And a part of what we do in evangelism, Եվ ավետարանության մեջ մի բան որ անում I ենք, would say նույնիսկ discipleship, կասեմ որ աշակերտության we're մեջ stretching people's minds. մենք մարդկանց մտքերը ձգում ենք։ We're through the work of the Holy Spirit, Սուրբ God Հոգու is գործի causing միջոցով them to create new Աստված Bibles. այնպես անում, որ իրենք New նույն categories. պապկեք ստեղծեն, նոր կատեգորիաներ ստեղծեն։ And they're going to have to move information Եվ and իրենք people պետք է մարդկանց from եւ one category to ինֆորմացիան another. տեղափոխենք մի կատեգորիայից դեպի մյուսը, before they really come to faith. մինչեւ որ իրենք գալիս են իրոք Based on հավատքի։ what you said, Հիմնված I have lots of information. ես ունեմ սահմանափակ ինֆորմացիա, բայց քո ասացի հիման վրա Many people in that village didn't have a շատ մարդիկ category այդ գյուղում չունեն for the կատեգորիա real Jesus of the Bible. իրական Աստվածաշնչյան Հիսուսի մասին։ And you are forcing them, or Եվ God դու is իրենց stretching their mind, Աստված իրենց մտքերը ձգում է, where now they've got, wait a որ second, հիմա իրենք մտածում են մի րոպե, here's the apostolic կա church առաքելական and the եկեղեցի Jesus of the apostolic եւ church, առաքելական եկեղեցու Հիսուսը, but there's the Jesus of the բայց Bible, Աստվածաշնչի Հիսուսն նաև կա and he's different. եւ նա տարբեր է։ And so you're stretching their Այսինքն minds. դու ձգում ես իրենց ուղեղները։ For some people, that'll be a Որոշ painful process. մարդկանց համար դա լինելու է ցավալի ցավոտ For գործընթաց։ others, it'll be a joyous process. Որոշների համար սա կլինի ուրախալի ցնցալի We have to think about process։ that. Այսօր պետք է And there's a մտածենք category called այս կատեգորիաները եւ մի կատեգորիա կա, որ կոչվում է ընդմիջում։ 30 minutes, no break dance. 30 20. 20 րոպե ոչ մի break dance։ Can't do that too much. 20. Երեկվա նկարածները ես